ուրիշների հետ ֆոտոներ ունի, ըստ երևույթին առաջիկայում կպարզվի, եւ ինչպես է լինում, որ ձեր իշխանության օրոք հոգեբուժարանում հաշվառված մարդը տաքսի է վարում, ասում են, որ կապեր ունի նաև ՔՊԱ-ական գյուղապետի տեղակալի հետ, ազգակցական կապեր ունի, եւ ինչպես է լինում, որ ՔՊԱ-ական գյուղապետը 4 ամիս է անցել այդ սահմռկեցուցիչ դեպքից, որևէ անգամ չի այցելել այն ընտանիքին, որտեղ դաժանաբար սպանվել են այդ մարդասպանի կողմից երկու ամուսիններ, երկու հոգի միանգամից։ Սրանք հարցեր են, որոնք ուզում եմ հիմա բարձրացնել ու տեսնել դրանց կապը ՔՊԱ-ականների հետ։ Արդյոք սրանք որևէ պատվեր են, արդյոք սրանք ինչ կապ ունեն ընդհանրապես ձեր հետ, քանի որ գյուղացիները պնդում էին, որ մարդասպանը արամուսցի, օրինակ, Ալեն Սիմոնյանի հետ նկար։